Φορνερί Κώστος Λένερ. Τώρα, Νόρα, Περέγκριζα, Βιτσάκη. Ռոբերտ Թադևոսյանը 40 տարվա փականագործ է։ Աղաչապական սարքերի դետալներն է պատրաստում։ Պատվերն ընկերությունը 3 է ստացել։ Անալիտ Սարք 1-ն աշխատում է միայն Ռուսաստանի Դաշնությունից տրվող պատվերների հիման վրա։ Վերջին տարիներին, սակայն, ռազմածովային արտադրանքի պատվերների ծավալը խիստ է նվազել։ Եթե նախկինում բոլոր տեսակի նավերի համար նախատեսված աղաչապեր էր այստեղ արտադրվում, այսօր պատկերն այլ է, պատվերի տեսակն էլ է փոխվել, ծավալն էլ, որպես հետևանք ընկերության աշխատակիցների մեծ մասը պարապուրթի է մատնված։ Տարվա նոյեմբեր ամսից մինչև այսօր նորից էլի ոչ մի տեսակի պատվեր չի եղել աղաչապերի, մնացել է ձեռնունայն, ժողովրդին մի մասին հարգադրական պահաբուրդ, մյուս մասին կես աշխատավարձի չափով և այլն, մի կերպ պահում ենք, որպեսզի կոլեկտիվը լիկվիդացիայի չենթարկվի։ Նոր նախագծված նավերի համար Ռուսաստանն այլևս Գյումրիին աղաչապեր չի պատվիրում։ Որպես ավելի հարմար ու ձեռնտու տարբերակ, նախապատվությունը տալիս է ռուսական ընկերություններին, իսկ երկար տարիների հայ գործընկերոջը Անալիտ Սարք 1-ին վստահում է միայն 5 սերնդի նավերի վերանորոգման համար անհրաժեշտ աղաչապերի արտադրությունը։ Շրջանցելով Հայաստանին, որ մենք եղել ենք բազմաթիվ տարիների այսպես աղաչապեր արտադրողները, շրջանցել և հանձնարարություն տվել են Սանկտ Պետերբուրգի Ավրորա գինարտադրողական միավորմանը։ Մենք մնացել ենք ձեռնունայն, միայն մեզ թողել են, ասենք, նավերի վերանորոգման ժամանակ, վերանորոգման աշխատանքներ կատարելու համար փոխարինվող սարքել, արտադրել և ուղարկել կազմակերպությունների։ Շուրջ կես տարվա ընդմիջումից հետո վերջապես Ռուսաստանի Դաշնության Սևերոդվինսկ քաղաքի Սուզանավերի վերանորոգմամբ զբաղվող Զվյոզդ Լճկակի արտադրական միավորման կողմից ընկերությունը աղաչապական սարքերի արտադրության այս տարվա առաջին պատվերն է ստացել։ Այն մինչև տարեվերջ կապահովի աշխատողների մի մասի զբաղվածությունը միայն։ Երեկ է եկել այս պատվերը, հիմա զբաղված ենք ճշգրտությամբ, ճշտելով, թե ինչպես անենք, ինչպես կազմակերպենք մեր աշխատանքները, որպեսզի կարողանանք և կար ժամանակին մեզ սահմանել, հասցնել այդ ժամանակին։ Արտադրության նախկին ծավալները վերականգնելու նպատակով ընկերությունը բազմաթիվ դռներ է թակել, սակայն դրական արձագանք դեռևս չի ստացվել։ Հարցը բարձրացվել է նաև Հայաստանի վարչապետի մոտ։ Մեր հարցով զբաղվել են ներդրումների և տնտեսական զարգացման նախարարությունը։ Պարոն Ռիչկովին ենք նամակ գրել, խնդրել ենք օգնել, օժանդակել մեզ, նա մագագրել է, նա խնդրել է Ռոգոզինը մեզ օգնել և այլն։ Հասել ենք ամենաբարձր աստիճանի, բայց դժվարությունն այն է, որ ոչ մի կերպ չենք կարողանում հասնել վերջնական արդյունքը։ Ընկերության տնօրենը համոզված է, խնդիրը կարգավորելու համար պարզապես պետական մոտեցում է հարկավոր։ Պետք է լինի բարձր մակարդակի քաղաքականություն, որովհետև նման տեսակի հարցեր լուծվեն։ Մարենե Դերբինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։